Էպիկենտրոն լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո։ Գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները Արցախի հանրապետության արևմտյան հատվածում փորձել են հատել Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գիծը, հայտնում են Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Պաշտպանության բանակի հակազդող գործողությունների շնորհիվ փորձը կանխվել է, հակառակորդը հետ է շպրտվել ելման դիրքեր, հայկական կողմից կորուստներ չկան։ Ադրբեջանական կողմից ադրանքի մասին անհապաղ տեղեկացվել է Արցախում խաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորախմբի հրամանատարությանը։ Իսկ այսօր ժամը 17:20-ից սկսած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից դարձյալ կրակ են բացել Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով նաև հրդեհվել է միջդիրքային խոտածածկույթը։ Հայ դիրքապահների պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից տուժածներ չկան։ Ժամը 19-ի դրությամբ էլ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Կառավարության որոշմամբ մայրաքաղաքում հիպոտեկային վարկով բնակարան ձեռք բերելու դեպքում եկամտահարկի վերադարձի ծրագիրը աստիճանապար կդադարեցվի, փոխարենը այն կգործի մարզերում։ Օրենքը ուժի մեջ կմտնի 2022 թվականի հունվարի 1-ից։ Գործադիրի ղեկավարի դիտարկմամբ օրենքում փոփոխություն կատարելու նպատակը 4-րդ գոտիներում Երևանի ծայրամասերում և մարզերում բնակարանաշինության խթանումն է։ Մինչև օրակարգի հարցերին անդրադառնալը վարչապետը խոսել է տարածաշրջանում իրավիճակի դեեսկալացիայի երկարատև և կայունության և խաղաղության հաստատելու քայլ մասին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման և սահմանազատման վերաբերյալ մեր դիրքորոշումն անփոփոխ է։ Վարչապետի գնահատմամբ, եթե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համար ընդունելի չէ դիտորդական առաքելությունը, ապա այլ ընտրանքը մնում է ԵՀԿ Մինսկի խումբը։ Հայ-ադրբեջանական սահմանին առաջացած ճգնաժամը խաղաղ ճանապարհով լուծելու հարցը կառավարության ուշադրության կենտրոնում է։ Օրակարգից դուրս գործադիրի ղեկավարը խոսեց հարցը բանակցային ճանապարհով լուծելու Հայաստանի պատրաստակամության մասին։ Վարչապետը անդրադարձավ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների հուլիսի 29-ի հայտարարությանը, որի առանցքային ուղերձը, ըստ Փաշինյանի, սադրիչ հայտարարություններից զերծ մնալու խմբի հովանու ներքո բանակցային գործընթացը վերսկսելն է։ Մեզ համար միանշանակ ընդունելի է նաև Սադրիչ գործողություններից և հայտարարություններից զերծ մնալու համանախագահների կոչը, ակնհայտ է, որ այս պայմանի պահպանումը առանցքային նշանակություն ունի պատեհ բանակցային մթնոլորտ և միջավայր ձևավորելու համար։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ իրադրության հետագա դեեսկալացիայի և կայունացման համար անհրաժեշտ է գործարկել միջազգային մոնիթորինգի մեխանիզմ։ Կարծում եմ, դա պիտի լինի հավաքական անվտանգության պայմանագրի դիտորդական առաքելություն, իսկ եթե հապկի համար դա ընդունելի չէ, այլ ընտրանքը մնում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդական առաքելությունը։ Վերադառնալով Ադրբեջանի հետ խաղաղ բանակցությունները վերսկսելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կոչին, ուզում եմ ընդգծել, որ Հայաստանը պատրաստ է բանակցային գործընթացում ներգրավել թե բարձր, թե բարձրագույն մակարդակում, և մենք սպասում ենք կոնկրետ առաջարկների։ Տարածաշրջանում երկարատև խաղաղության, կայունության, անվտանգության ու տնտեսական զարգացման համար Փաշինյանը առանցքային է համարում հարևան երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատումը կամ զարգացումը, տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ապաշրջափակման օրակարգը։ Վարչապետը խոսեց նաև զինված ուժերի բարեփոխումների մասին, պարզաբանեց, թե ինչու է Հայաստանը դա առաջնահերթություն հրճակել։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ հնարավոր ագրեսիայից պաշտպանվելու համար, և մենք տարածքներ նվաճելու որևէ մտադրություն չունենք, մեր մտադրությունը, մեր ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է։ Անդրադառնալով օրակարգի հարցերին, գործադիրը որոշեց 2022 թվականի հունվարի 1-ից Երևանում հիպոտեկային վարկով բնակարան ձեռք բերելու դեպքում դադարեցնել տոկոսագումարներից եկամտահարկի վերադարձի ծրագիրը։ Ֆինանսների նորանշանակ նախարար Տիգրան Խաչատրյանը նշեց, որ արտոնության շրջանակում լայն թափ ստացած շինարարության մեծ մասը իրականացվել է Երևանի կենտրոնում ու կենտրոնամերձ տարածքում։ Այդ պատճառով անհրաժեշտություն է առաջացել փոփոխություն կատարել ծրագրում։ Առաջարկում է սահմանել, որ 2022 թվականի հուլիսի 1-ից արտոնությունը կդադարի Երևանի առաջին գոտու նոր շենքերում բնակարանների ձեռբերման վարկերի տոկոսների նկատմամբ, 2023 թվականի հունվարի 1-ից Երևանի երկրորդ գոտում, 2023 թվականի հուլիսի 1-ից Երևանի երրորդ գոտում, իսկ 2025 թվականի հունվարի 1-ից Երևանի մնացած գոտիներում բնակարանների գնման վարկերի նկատմամբ։ Այս որոշմամբ ինչ ենք անում, որոշակի կանխատեսելի ժամկետներով արտոնությունը սկսում են վերացնել, սկսած Երևանի կենտրոնից և այսպես ուղղորդել դեպի, այսպես ասած, կառավարության շենքից հնարավորինս հեռու
գոտիների վրա, որպեսզի կարողանանք խթանել նաև մարզերում շինարարությունը։ Կառավարության մեկ այլ որոշմամբ էլ հանքարդյունաբերությամբ զբաղվող ընկերությունների վճարած բնապահպանական հարկերի 2% կփոխանցվի տվյալ ընկերության բնապահպանական ազդեցությունը կրող համայնքների բյուջե։ Ավականու դերակատարումը մենք մեծացնում ենք եւ այնպես չի, որ կարող են որոշել համայնքապետի կաբինետը վերանորոգել, այլ ավականին որևէ տնտեսական ծրագրի կուղի այս գումարները։ Մեկեք տենց նեգատիվ բան չդնենք, վայ բանը կաբինետը նորոգվեց, այսինչ հանցավոր գործունեությունա, ի վերջո եկեք մենք պետական գույք հանդիսացող շենքերում ենք աշխատում եւ դա մեր սեփականությունը, չի վերջո այդ գույքը պետք է պահպանվի, խնամվի։ Կառավարությունը որոշեց աջակցություն տրամադրել այն գործատուներին, որոնք աշխատանքի կընթունեն ռազմական գործողությունների հետևանքով վնասվածք ստացած եւ հաշմանդամություն ունեցող զինծառայողներին։ Արթուր Հակոբյան, Մայր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության նախարար Արշակ Արապետյանը Ռուսաստանի իր գործընկերոջ Սերգեյ Շոյգուի հետ հանդիպման ընթացքում քննարկել է տարածաշրջանի ռազմական իրավիճակը եւ նշել, որ կարեւոր է, որ տարածաշրջանում խաղաղություն պահպանվի։ Շոյգուն հավաստիացրել է, որ Հայաստանը առանցքային դաշնակից է Ռուսաստանի համար Հարավային Կովկասում անվտանգության ապահովման հարցում։ Ռուսաստանը պատրաստ է շարունակել աջակցությունը Հայաստանին բանակի արդիականացման եւ վերակազմավորման հարցում։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Մոսկվայում հանդիպել է Սերգեյ Շոյգուի հետ։ ՌԴ պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է, որ նորընտիր նախարարի հետ քննարկելու շատ հարցեր կան՝ Լեռնային Ղարաբաղից սկսած մինչև ռազմատեխնիկական համագործակցություն։ Մենք մեծ կարևորություն ենք տալիս մեր գործակցության զարգացմանը ռազմական ոլորտում, թե երկողմ ձևաչափով, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում։ Դրա հետ մեկտեղ պատրաստ ենք շարունակելու աջակցությունը Հայաստանի զինված ուժերի բարեփոխման ծրագրի իրագործմանը, բնականաբար հնարավորություն կունենանք առավել մանրամասն խոսել այս մասին։ Համոզված ենք, որ առկային բոլոր հնարավորությունները այդ բարեփոխումները ժամանակին իրականացնելու համար։ Խնդիրը հեշտ չէ, սակայն կարծում եմ, ձեր փորձառությամբ այդ նպատակին հնարավոր կլինի հասնել։ Արշակ Կարապետյանը գործընկերոջ հետ հանդիպման ընթացքում ներկայացնելով Հայաստանի սահմանային իրավիճակն ասել է, հայկական կողմը շարունակում է հավատարի մնալ տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատմանը, բայց միևնույն ժամանակ չի հանդուրժելու իր սահմանների օկուպացումն ու ձեռնարկելու է բոլոր անհրաժեշտ քայլերը տարածքային ամբողջականության վերականգնելու համար։ Նախարարը շնորհակալությունը հայտնել Արցախի տարածքում ռուս խաղաղապահների ծառայության համար։ Ռուս խաղաղապահների ջանքերով Լեռնային Ղարաբաղում խաղաղությունը վերականգնվել է եւ ապահովվում է անխափան կապը Հայաստանի Հանրապետության հետ։ Ռուսաստանը միակ պետությունն է, որն անվտանգության առումով իրապես շոշափելի արդյունք է տալիս հայ ժողովրդին եւ այսօր զբաղվում է անվտանգության հարցերով ոչ միայն Լեռնային Ղարաբաղում, այլև անմիջականորեն Հայաստանի սահմաններում։ Մենք պատրաստ ենք շատ սերտ ու արդյունավետ գործակցության։ Սերգեյ Շոյգուն նշել է, որ Հարավային Կովկասում անվտանգության պահպանման հարցում Հայաստանն առանցքային դաշնակից է Ռուսաստանի համար, և ռուսական կողմը չափազանց շահագրգռված այդ տարածքում խաղաղության պահպանմամբ։ Նա խոսել է նաև Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի մասին։ Նա նշել է, որ այն լավ հագեցված է և կարող է լինել անվտանգության երաշխավոր։ Երկու երկրների պաշտպանության նախարարները մի շարք կարևոր պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Լիաննա Թորոսյան, Էպիկենտրոն։ Ռուս խաղապահները Լեռնային Ղարաբաղում ջրատարի կառուցման ժամանակ ապահովել են անվտանգությունը, հայտնում է Ռուսաստանի ՊՆ-ն։ Հորատման, բոմբակայանի և խողովակների տեղադրման նախորդին խաղաղապահ զորախմբի հումանիտար ականազերծման ստորաբաժանման զինծառայողները ականազերծել են տարածքը և մաքրել վտանգավոր առարկաներից։ Տարածքի ջրատարը ապահովելու է կարմիր շուկա և թաղավարտ բնակավայրերի ջրամատակարարումը։ Միայն թաղավարտում մոտ 1000 մարդ ապահոված կլինի խմելու ջրով, կարմիր շուկայում ևս մոտավորապես նույնքան մարդ է բնակվում։ Ջրատարի կառուցման ինժեներական աշխատանքների ամբողջական ավարտից հետո Ստեփանակերտի մոտակա 10 բնակավայրերում մոտ 5000 բնակիչ կապահովի խմելու ջրով։ 8-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները 10-րդ օրը պատգամավորներին վերջապես հաջողվել է ավարտել մշտական հանձնաժողովների նախագահների տեխնացուների քննարկումները։ Առաջադրված բոլոր 12 տեխնացուները փագախնի քվեարկությամբ ընտրվել են համապատասխան հանձնաժողովների նախագահների պաշտոններում։ Ինչպես նախորդ օրերին, նիստը այսօր էլ առանց վեճի չի սկսվել։ Իրավիճակը լարվել է ընդդիմադիր պատգամավոր Արեքնաս Մանուկյանի դիտարկումներից և փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանի արձագանքից հետո մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի տեխնացուի քննարկման ընթացքում։ Նիստի ուշագրավ դրվակներին ծանոթային գործընկեր Հերմինե Ղարիբյանը։ Լրություն դալիճում, լրություն, լրություն դալիճում, լրություն, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, լրություն, լսեցի, լսեց, ներողություն, պարոն Խաչատրյան, լրություն,
Դեռ 3 կառուցողական գործակցության շուրջ պայմանավորված խորհրդարանականներին այսօր էլ չհաջողվեց օրն առանց վեճերի սկսել։ Իրավիճակն այս անգամ լարվեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արեգ Նազմանուկյանի Թագուհի Թովմասյանին ուղված հարցից հետո, թե ինչու են ամեն անգամ նիստերի դահլիճ մտնելիս անհատապես զննում բոլոր պատգամավորներին։ Ինչ է կարծում, ինչու են այդքան վախեցած, կամ ով է այդքան վախեցած, կամ եթե ավելի կոնկրետ, ապա ով է դուխով գլխարկի տակ թաքնված այդ վախկոտը։ Ամեն անգամ հարց տալուց կամ ելույթ ունենալուց իմ մոտ տպավորություն է, որ դուք հատուկ այնպես եք անում, որ մթնոլորտը լարվի։ Մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը Հայաստան խմբակցությունը զիջել է ամենափոքր խմբակցությանը պատիվ ունեմին, որն էլ այս պաշտոնում առաջադրել է Թագուհի Թովմասյանին։ Նա հիշեցնենք նախորդ գումարման նույն հանձնաժողովի անդամ էր։ Պետք է հետևողականորեն ծառայեցնենք մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի լիազորությունները պատերազմի արդյունքում մեր բազմաթիվ հայրենակիցների խախտված իրավունքների վերականգնման։ Արտյոգ Թովմասյանը կրում է քաղաքական պատասխանատվություն իշխող խմբակցության պատգամավոր եղած ժամանակահատվածի համար։ Հետաքրքրում էր Թովմասյանի նախկին թիմակից Ռուբեն Ռուբինյանին։ Ես չեմ կարող պատասխանատվություն կրել բաների համար, որոնցից անտեղյակ եմ։ Իսկ դուք շատ լավ գիտեք, որ խմբակցության ներսում եւ ընդհանրապես հատկապես պատերազմական իրավիճակում եւ դրանից հետո խմբակցությունը ընդհանրապես տեղյակ չի եղել, կամ գոնե ես խմբակցության ներկայացուցիչ տեղյակ չեմ եղել իշխանության որևէ գործողության, դրա տրամաբանության, դրա հիմնավորումների մասին։ Նախկին լրագրող այժմ ընդդիմադիր պատգամավոր Արեգ Նազմանուկյանին խորհրդարանում լրագրողների գործունեության հետ կապված սահմանափակումներն էին հետաքրքրում։ Թովմասյանից հետաքրքրվեց, ինչ է անելու հանձնաժողովն այս ուղղությամբ։ Լրագրողները չեն կարող լինել առաջին կասկածյալները։ Լրագրողները չեն կարող թիրախավորվել։ Լրագրողներն իրականացնում են իրենց մասնագիտական պարտականությունը, եւ այնինչ կատարվում է դահլիճում եւ դահլիճից դուրս, պարտավոր է իմանալ հանրությունը։ Թեմային անդրադարձավ նաև Գեղամ Մանուկյանը, ընդգծեց մամուլի նկատմամբ ճնշումները համակարգային բնույթ են ստանում։ Ալեն Սիմոնյանն էլ արձագանքեց, թե սահմանափակումներ չկան, պարզապես աշխատանքներն են համակարգվում։ Սկսել են ակտիվ սահմանափակումներ լրատվամիջոցների նկատմամբ, ընդհանրապես լրատվական դաշտի նկատմամբ։ Հեղափոխությունից հետո խոսքի ազատության կտրուկ աճը բերել է խոսքի ազատությանը այն աստիճանի, որ ոմանք նորմալ քաղաքացիներ եւ վերլուծաբաններ դա համատում են լկտիության հետ։ Այսինքն որոշ մարդիկ խառնել են խոսքի ազատությունը լկտիության հետ։ Հանդիմությունն առաջարկում է կառավարական ամառանոցները վերածել վիրավոր զինվորների վերականգնողական կենտրոնի։ Արծվիկ Մինասյանն այսօր հետաքրքրվեց, ինչպես է վերաբերում այս հարցին աշխատանքի եւ սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածուն։ Արցախյան 3 պատերազմ ենք ունեցել եւ Արցախյան 3 պատերազմում էլ մենք զոհեր ու վիրավորներ ենք ունեցել եւ որևէ անգամ չի ցակել այս հարցը պետական ամառանոցները դարձնելու զինվորի վերականգնողական կենտրոն։ Ինչու հենց հիմա ցակեց, կարող եք ասել, մի օր ուղակի մի օր միտքը պայծառանում է։ Այո, մեր միտքը պայծառացավ, երբ մեզ տուն դժբախտություն բերեցիք։ Ես մտածում եմ, միթե այս ձևով մտածող մարդը կարող է սոցիալական հարցերով զբաղվի։ Իշխանության ներկայացուցիչները հիշեցրին, 2018-ին մինչ հեղափոխությունը գործադիրի որոշմամբ կառավարական ամառանոցներից մեկը նվեր տրվեց Սերժ Սարգսյանին, իսկ հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչներն այն ժամանակ կոալիցիոն կառավարության անդամ էին։ 2018 թվականի, երբ որ այս առանձնատունը հատկացվում էր Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին պաշտոնաթողությունից հետո որպեսզի բնակվի, ապրիլի 19-ի հենց առաջին իսկ նիստի ժամանակ Սերժ Սարգսյանը կառավարության հենց առաջին իսկ նիստի ժամանակ հրաժարվել է։ Դուք չկայք ընդհանրապես, իշխանապողություն չկար։ Սերժ Սարգսյանը չէր կարող հետ չվերադարձներ այդ տունը, մեկ ճշմարտություն։ Ես ձեզ դրա մեջ վստահեցնում եմ, որովհետև դա անօրինական եւ անընդունելի քայլ էր։ Խոսքը գնում է 100%-ով օրինական գործընթացի մասին, որը A. կիրառվել է Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտոնաթող նախագահների նկատմամբ, բացի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանից։ 8-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների 10-րդ օրը պատգամավորներին հաջողվեց ավարտել նաև մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածությունների քննարկումները։ Առաջադրված բոլոր 12 թեկնածուները փակ գաղտնի քվեարկությամբ ընտրվեցին համապատասխան հանձնաժողովների նախագահների պաշտոններում։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Արմեն Սմբատյանը հետ է կանչվել Իսրայելի պետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնից։
Կորոնավիրուսի մեր երկրի վիճակագրությանն անդրադառնանք, վերջին տվյալով կատարվել է կորոնավիրուսի 6447 տեստավորում, որից հաստատվել է հիվանդության 399 նոր դեպք, առողջացել է 190 մարդ, մահացել 5-ը։ Առայսօր հաստատվել է 233400 դեպք, որոնցից 221919 առողջացած, 4669 մահվան ելքով բուժում է ստանում 5681 պացիենտ։ Նոր խստացումներ COVID-19-ի դեմ չպատվաստվելու դեպքում խստացումները վերաբերելու են ինչպես գիտակրթական ոլորտում, պետական մարմիներում աշխատողներին, այնպես էլ հանրային ծառայություններ մատուցող անձանց։ Այս մասին կառավարության իստից հետո հայտարարել է առողջապահության նախարարը։ Անահիտ Ավանեսյանը նշել է, որ այդ հաստատությունների չպատվաստված աշխատակիցները ամսական 2 անգամ ՊՇՌ թեստ են հանձնելու։ Արտահայտության նախարարն էլ ճեպազրույցի ժամանակ խոսել է նախորդային խորհրդանում լրագրողների նկարահանումները սահմանափակելու միջադեպի եւ մի շարք այլ հարցերի մասին։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարն էլ լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է կոմունիկացիաների բացման խնդրին եւ ներկայացրել գործարկվող երկաթգծի երթուղին։ Քաղաքացիներին կորոնավիրուսից պաշտպանելու համար կառավարությունը նոր խստացումների է գնում։ COVID-19-ի դեմ պայքարելու ամենագործուն միջոցն ըստ առողջապահության նախարարի պատվաստումն է։ Այդ պատճառով նոր ուսումնական տարվան ընթացքում նոր կանոններ կլինեն։ Ուսուցիչները, պրոֆեսորա-դասախոսական կազմը, եւ դա միայն իրենց չի վերաբերվում, ընդհանրապես հանրային, այսպես ուրեմն սննդի օբյեկտները, մի շարք կազմակերպություններ, պետական տեղական ինքնակառավարման մարմինները, բոլոր կառույցներում պետք է ներդրվի այս կանոնը, որ այն անձինք, ովքեր ինչ-ինչ պատճառներով հրաժարվում են պատվաստումից, բայց չունեն պատվաստման որևէ հակացություն, պետք է ամսական 2 անգամ թեստ հանձնեն։ Ամուսնարը պետք է շահագործվի, թե ոչ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նորանշանակ նախարարը նշեց, որ դեռ չի հասցրել մանրամասներին ծանոթանալ ու չշտապես դիրքորոշում հայտնել, բայց նշեց, որ մի շարք հարցեր կան վերանայելու։ Ակնհայտ է, որ բնական ռեսուրսները, հատկապես մետաղական ռեսուրսները մեր երկրի գլխավոր հարստություններից են, և մենք արդի աշխարհում չենք կարող այդ ռեսուրսները չօգտագործել մեր տնտեսական հզորությունները մեծացնելու համար, բայց իհարկե նաև կարևոր է, որ բնապահպանական, անվտանգային և այլ հարցեր հաշվի առնենք, որովհետև կարող է նաև դրա վնասը բավական մեծ լինի, այնպես որ ամուսնարը բավական քննարկված թեմա է եւ տարբեր այսպես պարզաբանումներ կան, կարծում եմ առաջիկայում այդ ուղղությամբ փորձենք ավելի հստակ հասկանալ հարցի որևէ կողմ ուղղելը եւ այդ ժամանակ ավելի հստակ խոսել։ Կներ Սանոսյանը խոսեց նաև կոմունիկացիաների բացման, ապա շրջափակման վերացման մասին եւ մոտավորապես ներկայացրեց, թե ինչպես է անցնելու երկաթուղին։ Բոլորիս հայտնի է, Նախիջևանով անցնում է, Մեղրիով անցնում է երկաթուղին, եթե որոշում կայացվի, որ երկաթուղին պետք է շահագործել, ուրեմն այդ ուղությունը պետք է վերականգնել եւ աշխատել։ Իջևանի ուղությամբ, պարոն նախարար։ Սովետական տարիներին եղել է, ենթադրյալ կարող է, երբ որ տարածաշրջանում այնպիսի խաղաղություն լինի եւ ամբողջովին մենք կարողանանք ապաշրջափակել, կարծում եմ տնտեսապես նաեւ ձեռնտու կլինի այդ ուղությունը աշխատեցնել։ Սահմանազատման եւ սահմանագծման արդյունքում արդյոք կունենանք նոր տարածքային զիջումներ։ Մենք չգիտես ինչի անընդհատ զիջումների մասին ենք խոսում, բայց չենք խոսում, որ այդ երևույթի պարագայում կարող են մեր որոշ տարածքներ վերադարձվել մեզ։ Մենք ինչի ենք պատկերացնում, որ Տիգրանաշենի մասին անընդհատ կարելի է խոսել, բայց Աստվաշենի մասին չէ։ Արտարադատության նախարարն էլ անդրադարձավ նախորդային ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպին, երբ լրագրողներին փորձել էին հեռացնել օթյակից։ Նշեց, պետք է մշակել մեխանիզմ, որով չի սահմանափակվի լրագրողների աշխատանքը։ Դուք գիտեք, որ կա կանոն, որ անվտանգության աշխատակիցներին չի կարելի իրենց դեմքերը լուսանկարել, որովհետև կան որոշակի խնդիրներ։ Սա կանոն է, և այդ կանոնի դրամաբանությամբ մենք կարող ենք գտնել միգուցե այլ լուծումներ, թե ինչպես անենք, որ անվտանգության աշխատակիցների դեմքերը չերևան։ Ինչ դիրքորոշում ունի մարդու իրավունքների նախկին պաշտպան, այժմ արտահայտության նախարար Կարեն Անդրեասյանը դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու գործընթացի վերաբերյալ, արդյոք դա ճնշում չէ դատավորների նկատմամբ։ Մենք բոլորս խոսում ենք դատական համակարգը մաքրելու, զտելու մասին, և այսօր միակ գործող իրական մեխանիզմը դա կարգապահական պատասխանատվության միջոցներն են, դա օրինական է։ Նախարարը մեծ առաջընթաց է համարում դատավորներին հրապարակային դատելու և կարգապահական վարույթներ հարուցելու գործընթացը, ըստ նրան նույնը եղել է նաև նախկինում, բայց ոչ հրապարակային։ Արթուր Հակոբյան, Մայր Կիրակոսյան, Էպիկենտրոն։
Տոկիոյի օլիմպիական խաղերն են ամփոփել մարզության Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանը եւ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանը։ Նրանք նշել են, որ օլիմպիական խաղերը անցել են հետաքրքիր եւ լարված պայքարում, իսկ այն բրոնզը, որ նվաճել են, ոսկու արժեք ունի։ Տոկիոյի օլիմպիական խաղերում հայ մարզիչ Արթուր Դավթյանն արեց այն, ինչը շատերին անհավանական էր թվում՝ մարզվելով բարդ պայմաններում։ Մենք առաջ անցանք շատ գերդերություններից ու նվաճեցինք բրոնզե մեդալ։ Հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանն ընդգծեց, թվում է Հայաստանի պայմաններում բրոնզ ուժերի առավելագույններ, բայց իրականում կարող էին նաև ոսկի նվաճել։ Գիտենք, որ Արթուրը ոսկի մեդալի էր լրը արժանի ու ինքը ցույց տվեց։ Հիմա խոսքերով չէ, արդյունքների ըստ, որ առաջորդը առաջի տեղ այդ հավասար էր, որ երկրորդ օրը աներ այն երկրորդ ցատկը, ոնց որ արեց առաջի օրը 8 օր առաջ, ինքը կդառնար ոսկե մեդալակիր, կունենք օլիմպիական չեմպիոն։ Սերոփյանը նաև ընդգծեց, որ այս ընթացքում զգացել են հաուկի մեծ աջակցությունը, հատկապես նախապատրաստական փուլում։ Մենք բոլորից շնորհակալ ենք, բոլորից։ Օրինակ, այդ ուսումնամարզական հավաքը արեց օլիմպիական կոմիտեն։ Ես ուզեցի, խնդրեցի, առանց խոսքի արեցին, գնացին ու շատ մեծ օգուտ տվեց Թբիլիսին։ Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանն էլ իր հերթին ընդգծում է, որ այս բրոնզը ոսկու արժեք ունի։ Գույնը ճիշտ է, կարար ավելի լավ գույն լներ, ոսկի լներ, բայց ես էլ ամեր համար ոսկի, շատ դժվար էր, շատ երկար ճանապարհ էր, ու մենք կարացանք հաղթանալ ու շնորհիվ էտի մարզիչներին, ընկերակոպի, ընկեր Հայկի շնորհիվ, որ իրենք շատ մեծ դեր ունեն դրա մեջ, բոլորը, ով որ սպասում էր, ով որ օգնում էր մեզի, շատ-շատ շնորհակալ եմ։ Արթուրը նաև նշեց, որ 2024 թվականին կմասնակցի Փարիզի օլիմպիական խաղերին, մեդալի գույնը հոխելու ակնկալիքով։ Միանշանակ պարապելու եմ ու պատրաստվելու եմ Փարիզի օլիմպիական խաղերին։ Ամենակարևորը վնասված չունենամ, հիմա ես պտի բուժվեմ, խնդիր ունեմ, համ ոտի հետ խնդիր ունեմ, համ էլ մի քիչ մեջքի հետ խնդիր ունեմ, դրա համար չեմ գնալ աշխարհի առաջնության, ես այս տարի արդեն ահագին արդյունք ունեցա ու ավելավը ես բուժվեմ, որ այդ խնդիրը ավելի չբարթանա, որ կարանանք արդեն մյուս օլիմպիական ցիկլի սկսենք պատրաստվել Եվրոպա, աշխարհ, ու պատրաստվենք ամենամեծ մրցաշարի օլիմպիական խաղերին։ Ձգտելու եմ ամեն ինչ կանեմ, որ այս օլիմպիական մեդալի գույնը փոխեմ։ Ու հույսով եմ, որ այդ վաղտ արդեն մենք հավաքների ոչ թե Վրաստան կենթանք, այլ մեր թազա մարզադպրոցում կլինենք։ Հավաքականի մարզիչն էլ հավելեց, որ այս արդյունքից հետո պետությունը պետք է կառուցի Արթուր Դավթյանի անվան մարզնամարզության դպրոց, այդ ժամանակ նվաճումները ավելի շատ կլինեն։ Ամեն տեղից բերեցինք։ Օրինակ, ի՞նչ է եղել Եվրոպայի չեմպիոն։ Դա շատ-շատ ուրիշ տպավորություն էր այս տարի։ Աշխարհի հրակի գավաթակիր, բազմակի եվրոպական խաղերի չեմպիոն։ Ահա, երրորդ մի հատ դպրոց կառուցվի, թողնի Դավթյան Արթուրի դպրոցը, հենց իր անունով թողնի, ի՞նչ է եղել։ Ճիշտ է, հաճախ է նշվում, որ հայ մարմնամարզիկը օլիմպիական խաղերում մեդալ է նվաճել 1980 թվականին, բայց դա եղել է թիմային պայքարում, ԽՍՀՄ հավաքականի կազմում, իսկ անհատական մրցակցությունում օլիմպիական մեդալ նվաճել է Ալբերտ Ազարյանը 1960 թվականին, այնպես որ Արթուր Դավթյանը իսկապես կոտրեց սառույցը։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Երկարատև դադարից հետո Գերմանական Lufthansa ավիաներկերությունը կրկին Հայաստանում է, Եվրոպական առաջատար ընկերությունը ամռան համար առաջարկում է շաբաթական մինչև 16 չվերթ Հայաստանից դուրս դեպի Հայաստան 280 ուղղություն ավելի քան 100 երկիր։ Մեր հարինակիցները կարող են մեկնել Վիեննա, Ֆրանկֆուրտ, Բրյուսել, Քյոլն եւ այլն։ Երևան-Ֆրանկֆուրտ առաջին չվերթն էլ կմեկնարկի վաղը։ Lufthansa-ն իր պատմության մեջ երրորդ անգամ գալիս է Հայաստան։ Ընդլայնվում են ուղություններն ու ավելանում չվերթները դեպի Հյուսիսային Ամերիկա, Եվրոպա, Ասիա եւ Հետհայաստան։ It will give to local people like Lufthansa խմբի ներկայությունը Հայաստանում բավականին լայն նշանակություն ունի։ Այն հնարավորություն կտա տեղացիներին ճանապարհորդել 280 ուղությամբ դեպի 100 երկիր։ Ներկայում Հայաստանում գործող եւ ոչ մի ավիաներկերություն չի առաջարկում նման բան։ Այս համակցումը թույլ կտա Lufthansa խմբին տարեկան ավելի քան 100 միլիոն ուղևորի փոխադրել։ 2012 թվականից սկսած տարեց տարի ավելանում է Եվրոպայից եւ Ամերիկայից Հայաստան եկող զբոսաշրջիկների թիվը, եւ մեզ համար գործակցության ճիշտ ժամանակն է։ Նոր ուղություններն են Ֆրանկֆուրտը, Վիեննան, Բրյուսելը եւ Քյոլնը։ Գերմանական ավիաներկերության ներկայացուցիչները վստահ են, Lufthansa-ի ներկայությունը կավելացնի մեր երկրի ժամանող զբոսաշրջիկների թիվն ու Հայաստանն ավելի հասանելի կդարձնի այլ երկրների համար։
Lufthansa-ի եւ Հայաստանի գործակցությունը հաջողվածներից է։ Ամռան համար դեպի Երևան շաբաթական մինչև 16 չվերթ ունենք ընկերության տարբեր ավիափոխադրողներով։ Մեր գները մրցունակ են, ուղևորությունը սկսում է $400-ին համարժեք դրամից։ Lufthansa-ն Հայաստան է բերել Eurowings Low Cost ավիաընկերությունը, որը առաջին անգամ է չվերթներ իրականացնում դեպի Հայաստան։ Lufthansa-ի շնորհիվ ամեն օր չվերթներ են կատարվելու Երևան-Վիեննա շաբաթական 3 անգամ, Երևան-Ֆրանկֆուրտ շաբաթական 5 անգամ, Երևան-Բրյուսել եւ շաբաթական 1 անգամ Երևան-Քյոլն ուղություններով։ Մարիամ Ավանեսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Միջազգային երկու լուրջ կամ Չատկայում զբոսաշրջիկներ տեղափոխող ուղղաթիռն ընկել է Կուրիլյան լիճը Կրոնոցկի արգելոցի շրջանում։ Կործանված միկ 8 ինքնաթիռում եղել է 16 մարդ, նրանցից 8-ը փրկվել են։ Մյուսների որոնումները շարունակվում են։ Փրկարարական գործողությունը բարձրացնում է այն, որ ուղղաթիռը խորտակվել է ավելի քան 100 մետր խորության վրա, իսկ ջրի ջերմաստիճանն այնտեղ հիմա 5-ից 6 աստիճան է։ Ուղղաթիռում եղել են անձնակազմի 3 անդամներ եւ 13 ուղևոր, այդ թվում երեխա։ Նախնական տեղեկություններով մյուս 8-ը կարող են լինել ուղղաթիռի ներսում։ Քրեական գործը հարուցվել երթևեկության անվտանգության եւ օթային տրանսպորտի շահագործման կանոնների խախտման վերաբերյալ։ Թուրքիայի հյուսիսում ջրհեղեղի հետևանքով զոհվել է 11 անձ, 13-ը ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, 1 մարդ համարվում է անհետ կորած, հայտնում է Թուրքիայի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Տարերային աղետի շրջանում, որոնց ուղղափրկարարական աշխատանքները շարունակվում են, տարհանվել է ավելի քան 600 մարդ։ Կաստամոնի նահանգի Բոսկուրտ քաղաքում կործանվել է մի քանի բազմահարկ շենք, շուրջ 300 բնակավայր մնացել է առանց էլեկտրականության։ Քանդված կամուրջների եւ ճանապարհային վնասված պաստառների պատճառով երթևեկությունը արգելափակվել է։ Եվ թողարկման վերջում ծանոթացեք Վիոլա Ջուր ընկերության հայտարարությանը։ Վիոլա Ջուր ընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին եւ սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված օգոստոսի 13-ին ժամը 10-ից 22-ը կդադարեցվի Երևանի հետեւյալ տարածքների ջրամատակարարումը։ Քանաքերձայթուն վարչական շրջանի Վարշավյան, Ատիգրանյան, Բաբայան, Սուրենյանց, Վահյան փողոցները, Հաղթանակ զբոսայգին, Ուլնեցու 2-ից 60 համարների շենքերը եւ 1-ից 59 համարների առանձնատները, Ահարոնյան 1-ի 6, 1-ի 7, 1-ի 8, 1-ի 9 2-2-1 շենքերը, Դավիթ Անհաղթի 1-ից 11 շենքերը, Ազատության պողոտա 2-ից 16 շենքերն իրենց կոտորակներով, Ազատության նրբանցքի շենքերն իրենց կոտորակներով, Վրթանես Փափազյան փողոցի առանձնատները, Արաբգիր վարչական շրջանի հյուսիսային ճառագայթը, Արաբգիրի 45-49-51 փողոցները, Վահրամ Փափազյան փողոցը, Ադոնցի փողոցի 12-14-16 շենքերը, Ազատության երկրորդ նրբանցքը, Ազատության պողոտայի 1-ից 11 շենքերն իրենց կոտորակներով։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքան այժմի համար ցտեսություն։